չմոռանաք բաժանորդագրվել իմ Instagram-յան էջին, որովհետև ես այնտեղ շատ ուղիղ եթերներ եւ շատ նկարներ եմ հրապարակում եւ վիդեո նկարահանելու process-ների ընթացքում եւ ոչ միայն։ Բնականաբար ձեզ կսպասեմ նաեւ իմ Instagram-յան էջում։ Հայտարարությունը։ Ես չեմ հասկացել, վերեմ սխալ տեղեկություն, թե ես ընդհանրապես հրապարակել 25000 դիտում, դա էլ հայտ չի։ Ողջույն բոլորին, ձեզ հետ կրկին ես եմ Միշելը, եւ ես այսօր պատրաստվում եմ նկարել մի հոլովակ, որի ընթացքում ուշադրություն ես դիտելու եմ իմ հին վիդեոները։ Իհարկե ոչ ամենահին վիդեոները, դեզ ինձ շատերը գիտեմ, որ ես իմ ամենահին վիդեոները նկարհարել եմ Ռուսերենով եւ ունեցել եմ այլ ռուսական ալիք, ու եթե ես հիմա դիտեմ այդ հոլովակները, ձեզ հավաստիացնում եմ իմ 26000 բաժանորդներից կմնան 6-ը։ Էդ էլ իմ մնացած Google-ի ու Gmail-ի account-ները։ Դիտելու եմ իմ հին հոլովակները, միասին ենք դիտելու ու տեսնենք, թե ես ինչ եմ արել ամիսներ առաջ, ես հիմա պատկերացնում եմ, թե ես ինչ կարքի եմ ամաչելու, քանի որ այդ հոլովակների հիմնական արդեն համացանցում ու ամբողջությամբ հասանելի են բոլորին, մի քիչ այդ ինձ մխի թարում է, բայց ամենայն դեպս։ Ուրեմն մենք արդեն իմ ալիքում ենք, ուր մտնենք վիդեոներ ու իջնենք ամենա ներքևը։ Ուրեմն եկեք սկսենք նայել իմ ամենաառաջին վիդեոից, որը հիմա կա իմ ալիքում, որը կոչվում է Քաղաքներ, որ շուտով կգործավեն ու ինչա կատարվում իմ վիդեոյի նկարի հետ։ Ցեղասպանության նկարում ոնց օրինի սկսեցինք լավ։ Աշխարհի տարբեր երկրներ քաղաք։ Ինչի եմ ես նկարահանում ինձ, որ երևում է իմ ամբողջ սենյակը, ու ինչի է ներքևից բարձանում դեղին գույնի Միշելը սխալ գրած լատինատար իմ անունը։ Լավ, ես էլ ամենաթեթևն եմ երևի, որ մենք այս վիդեո ընթացքում կտեսնենք։ Երևում է իմ հագուստի 3 շերտը միանգամից։ Ամենաառաջին շերտը ինչ որ զինվորական շականակագույն մայքա, հետո վրայից սև ու փիրուզագույն շապի, ու վրայից ժակետ, որը ես գրեթե չեմ հագել։ Չեմ խոսի ինչա կատարվում իմ դեմքի հետ, ու չեմ խոսի ինչա կատարվում մազերի հետ։ Պրտախ խորեմ, էլ շուտով քաղաքները վերանալու են երկրի երեսից, աչքերիս մեջ թախից կա։ Ես ինտրոն։ Ուրեմն երբ որ ես առաջին անգամ սարքել եմ ես ինտրոն, իմ համար ես ինտրոն մի հատ երանություն էր։ Վայ, ես ինչ լավ ինտրո եմ սարքել։ Բայց հիմա նայեմ, մտածում եմ ոնց էր սիրտը չի կանգնել վիդեոյի ժամանակ ես ինտրոն նայելուց ու ինչ-որ ցնց սրերի պատերազմի դշ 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 դշ։ Վերջը սրի ձայնը։ Լավ, Միշել ջան։ Գործանման եզրին են արնյա փոլքը։ Դարեր առաջ լեզուն։ Դարեր առաջ։ Ավելի ժամանակ բան այդ քաղաքը։ Սակայն դարեր առաջ հրաբուխից հետո հիմա այն հանգած։ Նաև քո հագուստի ճաշակը։ Ժամանակի հասարակությունը բացում է ծորակը ջրի նպատակով, բնականաբար։ Քաղաքը շատ չինչին, պես տարիներ հետո կարող։ Ինչին էս քորում իմ դունչուն ան պատանի զուտ։ Ինչը եկեք անցնենք հաջորդ վիդեոներին, որ ժամանակ չվատնենք։ Էլ ինչ վիդեո կա։ Ամենասպասված խաղերը։ Ասեմ, որ ես հոլովակները նկարել եմ 2016 թվականի նոհմվարին, հիմա կգտնենք փետրվարի հոլովակներից։ Առաջին տպավորությունը, որ ես ապրում եմ նայելով այս վիդեոն, այն տպավորությունը, որ թավայով խփել են իմ երեսին, որովհետև իմ դեմքը ահավոր կլոր է, հարթ, ականջներս դե բան չի փոխվել։ Ինչ 11 տարեկան երեխան ունեմ ըստոր։ Աներևալի հաճ։ Այսինքն բարի կեսից ես արդեն կտրել եմ ուղղակի։ Ձերքից կարծում 2016 թվականը։ Ձեր երեխայի փոքր։ Ելես ինտրո։ Այս անգամ խաղի գլխավորը Սելենքոն Քլեյն։ Լենքոն Քլեյն խաղի գլխավորը։ Ճիշտ է, եթե սենս դիտարկեմ, այն ժամանակ մոնտաժ լավ եմ արել։ Հա, ինչ խոսք։ Չնայած նրան, որ սրանք իմ առաջին հոլովակներ են, մոնտաժը ամենայն դեպս լավ է արված։ Բայց ինչը վերաբերվում է ընդհանուր վիդեոին, ու որ ես դա նայում եմ ամիսներ, կարես էլ տարիներ հետո, դա հայտարարությունը։ Ամենադաժան պատերազմները։ Ողջույն եմ այս ներկենք վերջին։ Ես հիշում եմ այս հոլովակը ես նկարանել եմ, երբ որ ես եղել եմ Գայմա Արիտ, որ Իվան դեմքից զգում եք։ Չեմ պատկերացնում, եւ ես հոլովակը ես երբ որ մոնտաժել եմ, ես չեմ հասկացել, որ իմ քթերը, իմ ամեն ինչը խայտարակ իմ հիվանդությունը ստեղից էր մխի եմ ես ընդհանրապես հրապարակել։ Բավականին ակտուալ թեմաներից մեկը պատերազմը։ Ակտուալ թեմաներից մեկը պատերազմը, իբր այդ ժամանակ ապրելյան պատերազմներն էին, հա, ու իբր որ պատերազմների մասին հոլովակ էին նկարում, ասում էի ակտուալ։ Ինտրոն արդեն ուրիշը։ Նապոլեոնական պատերազմներն։ Իդեպ ես մի գաղտնիք ասեմ, իմ նախկին դպրոցի ուսուցչուհին Եղիազարյանը, մեր պատմության դասատուն, ես հոլովակը դիտել էր ու դասի ժամանակ ինձ ասեց, որ ես համարյա 90%-ը տվել եմ սխալ տեղեկություն, դրա համար ես ես հոլովակը փակել էի, բայց հիմա նորից բացել եմ։ Լավ, ես մասը սիրուն, ամենասկզբի մասը սիրուն համաձայնեք։
Աստված, այս հոլովակը սկզբից էլի իմ համար շատ լավ հոլովակ էր, թվում բոլորի համար տակի մեկնաբանությունները ընտիր, այն աստղերը, որ ես ուզեցել եմ ստանամ, հա երկնքում իբր աստղեր եմ դրել, այդ աստղերի մեջով եմ ես քայլում, ու այդ աստղերը սենց անցնում են իմ դեմքի վրա, այդ նկարն եմ դրել, ու շարունակ եմ ինչ խայտառակություն, քայլում եմ աստղերը դիմացով, այս մի կադրը լավ է, լավ է, եկեք շատ քիչ բանանենք իմ վիդեոները, հալացենք. Ինչի այմ դեմքի վրա այսքան շատ լույս ու ես ինչի եմ այդքան մոտիկ կանգնել կամերային, հիշում եմ, այս հոլովակը նկարելու ժամանակ ես նոր էի առել իմ կամերան, ու այնքան էի երևի սիրահարվել, ինչքան ուժ ունեի մոտիկ էի կանգնել կամերային, մութ ամբողջ սենյակ ու մի հատ լամպ։ Գելու ենք տիեզերքը։ Մենք բոլորս ապրում ենք տիեզերքի շատ չինչի մասում, եւ իրականությունը շատ քիչ բան գիտակատարվում, եւ ես այսօր ձեզ համար պատրաստ եմ արդեն ինտրոն փոխվել է։ Այս ինտրոն լավն է, ինչ խոսք, եկեք շատ չասենք վատնա, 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 բայց ինչ հա կատարվում իմ դիրքի հետ այս ինտրոյի մեջ։ Կանգնած եմ ոնց որ Մայր Հայաստանը, այնքան սրամիտ եմ եղել, որ ես այս հոլովակը բերել եմ տուն, մոնտաժել եմ, հետո մոնտաժի վրայից առանձին կամերայի վրա ես տեսել եմ իմ շուրթերն ինչ են ասել վիդեոյում, ձայնագրել եմ, դրել եմ վրան, չի համապատասխանել, հերիք չի, ես հետ գցել եմ իմ ալիք, հերիք չի, ու այդ ունի 25,000 դիտում, այդ էլ հերիք չի։ Ինչևէ ժողովուրդ, այսքան հորովակներն էր, որ ես այսօր ձեզ համարձակություն ունեցա ցույց տալու, ճիշտ է դուք դա կարող եք դիտել, բայց պահեր ակալիս, որ ես ուզում եմ ինքս նայեմ իմ հին հորովակները ու մի լավ։ Ճիշտ է, ես ես ցույց տվեցի իմ ամենահին վիդեոները, ես գիտեմ, որ ես մեկնաբանությունների տակ դուք ինձ գրելու եք, որ ես ցույց տամ իմ ամենահին վիդեոները, հավանաբար, եթե այս հորովակը հավաքի 2,500-ից 3,000-ից ավելի լայք, որը ինձ չի թվում կլինի, ու հավաքի շատ դիտում, հավանաբար ու շատ լայքեր, ու եթե բաժանորդակվեք իմ Instagram-ին, հավանաբար սրա երկրորդ մասը դուրս կգա, որտեղ ես կնայեմ իմ ռուսական վիդեոները։ Բաժանորդագրվեք Ալիքին անպայման իմ Instagram-ին, որովհետև ես այնտեղ իրականացնում եմ շատ ուղիղ եթերներ, հրապարակում տարբեր նկարներ եւ վիդեոնկարահանելու ընթացքից եւ ոչ միայն։ Այնպես որ ձեզ հետ կրկին ես էի Միշելը, ամոթով ձեզ ասում եմ հաջողություն։